Բարև ձեզ, սիրելի Facebook-ահայություն։ Ինձ այսօր հյուրընկալել է Մամիկոն Հովսեփյանը Pink Armenia-ի տարածքում։ Pink Armenia-ն զբաղվում է մարդու իրավունքների պաշտպանությամբ եւ զանազան այլ գործունեություն է ծավալում, բայց հիմնականում ես առնչվել եմ Pink Armenia-ի հետ իր մշակութային ծրագրերով եւ նաեւ մարդու իրավունքների հետ կապված ակցիաներին եմ իրանց մասնակցել։ Տրեյնինգներ են կազմակերպում, ուսուցողական ինչ-որ պրոցեսներ են ներառում իրանց գործունեության մեջ։ Մամիկոնը երևի ավելի լավ կներկայացնի ինչի Pink եւ ինչ է անում Pink-ը հիմնականում, հիմնական գործունեությունը։ Բարև ձեզ, լավ, նախ սկսեմ այնտեղից, որ 2007 թվականին հիմնեցինք կազմակերպությունը։ Ինչի Pink։ Նախ Pink-ը հայերենասեմ նշանակում է վարդագույն եւ ինքը իրականում կազմակերպության ամբողջական անվան հապավումն է։ Այսինքն հանրային տեղեկատվություն եւ գիտելիքի կարիք անունը, երբ որ անգլերեն ենք թարգմանում, դրա հապավումը լինում է Pink։ Pink-ն էլ ինքը իրենով որպես գույն, վարդագույնը խորհրդանշան ունի, այսինքն տեսեք, ինչքան ես եւ այն մյուս անձիկ, ովքեր որ կազմակերպության հիմնադիրն են, առնչվել են, միշտ ամենադրական բաները համատում են վարդագույնի հետ, այսինքն վարդագույն երազներ, նաեւ իլյուզորնի բաներն են ասում, չէ՞, վարդագույն ակնոցների միջով է նայում, հա, բացատրություն վարդագույն ակնոց, վարդագույն երազներ, հետո հենց Երևանը որպես Հայաստանի մայրաքաղաք վարդագույն քաղաք է համարվում այդ վարդագույն տուֆի շնորհիվ։ Այսինքն միշտ ամենադրականն ու լավն է համեմատվում, հետևաբար մենք էլ ուզեցինք այդ դրական ուղղությամբ գնալ, ու բացի այն, որ կազմակերպությանը շատ երկար ու դժվար հիշվող, հապավում է ինքը շատ դրական ու հեշտ հիշվող է դառնում արդեն վարդագույն Pink-ը։ Ինչ է անում Pink-ը, հիմնական գործունեությունը։ Ուղությունները ոնց որ առանձնացել ենք երեք ուղություն, ուրեմն մարդու իրավունքների պաշտպանություն, սեռական առողջության ոլորտում ենք աշխատանքներ ծավալում ու կենտրային հարցերում։ Այսինքն սեռական առողջության ոլորտում ավելի շատ ուղղված է աշխատանքները սեռավարակների կանխարգելմանը, միավի կանխարգելում եւ այս սեռավարակների ռիսկի խմբում աշխատում ենք ավելի խոցելի խմբերի հետ, նաեւ տեղեկացնում, իրազեկվածությունը բարձրացնում ու նաեւ հենց խոցելի խմբերի իրավունքների պաշտպանություն, շահերի պաշտպանություն, այն ավելի շատ այն անձիկ, ովքեր որ Հայաստանում խտրականության են ենթարկվում, ում իրավունքները ավելի շատ են ոտնահարվում, ու նաև կանանց հարցերով, իհարկե Հայաստանում շատ լավ կանանց հարցերով զբաղվող կազմակերպություններ կան, մենք ավելի աջակցող, հա, դուք բարեկամ կազմակերպություն եք, ասենք կանանց ռեսային կենտրոնին, օրինակ կոալիցիան դեմ կանանց նկատմամբ բռնության, որի անդամներից մեկն ենք, նաև կան մարդ իրավունքների տարբեր ցանցեր, որոնք շատ լուրջ աշխատանք են ծավալում Հայաստանում, այդ ցանցերի անդամ ենք, ընդհանուր այսքանն է։ Իսկ խոցելի խումբ ասելով առաջին հերթին ովքեր են ձեր շահառուները։ Խոցելի են հենց երիտասարդները, դեռահասները, ինչի համար որովհետև քիչ տեղեկացված են, ավելի տաբուներով են առաջնորդվում, հետո նաև իրավունքների տեսակետից խոցելի են կանայք եւ սեռական փոքրամասնությունները եւ նաեւ կենդրային փոքրամասնությունները, այսինքն լեզվի, գեյպի, սեքսուալ, տրանսգենդեր, ու նաեւ սեքս առևտրով վաստակողները, խոցելի են նաեւ սեռական ծառայություններ տրամադրող կանայք, քանի որ մի կողմից կարող է բռնության ենթարկվեն, այսինքն եթե նրանք ուզում են պահպանակ օգտագործել, որ ոչ իրենք վարակեն, նաև իրենց կլիենտի հետ, հա, իրենց լինում է բռնության դեպքեր, ծեցի են ենթարկում կամ ստիպողաբար չեն թույլ տալիս պահպանակ օգտագործել, այսինքն ստեղ որպեսի հասարակություն ավելի ճիշտ հասկանա մարդու իրավունքների պաշտպանությունը ստեղ որն է, ոչ թե խրախուսում ենք, օրինակ սեքս ծառայությունների մատուցողների, ոչ թե խրախուսում ենք, այլ ապահով տարբերակ, այլ որ այդ սեքս ծառայությունը մատուցողը ինքը առաջերտին մարդ է, որը չպիտի բռնության ենթարկվի, այլ բան է, որ նրա կատարած աշխատանքը ոչ օրենքով ընդունվում, ոչ հասարակության կողմից, դա լրիվ այլ բան է, մենք այդ հարցում չենք խոսում։ Դե դա ձեր խնդիրը, ձեր խնդիրն է իր առողջությունը, որքան հնարավոր է ապահովել։ Ինքը իր
բնության չի ենթարկվի, ինքը հոգա իր առողջության մասին, դրանով իսկ հոգում է նաև իր կլիենտի և իր հարազատների առողջության մասին։ Հետևաբար, որպեսզի մարմնավաճառը չդառնա, օրինակ, սեռավարակների տարածման աղբյուր։ Դուք նաև իրականացնում եք բազմաթիվ մշակութային ծրագրեր, ինչ որ մրցույթներ եք անդրադառնում, ես ինքս ձեր մրցույթներին մասնակցել եմ, ես վերջերս բազմազանության օրերի հետ կապված ցուցահանդեսեր Նկարիչների միությունում, որի նախորդող երթահարամեցին, սենց ասած, բազմազանության ընդհանրապես ինչա բազմազանությունը, որովհետև ասենք այդ երթը որակվեց լրատվամիջոցների կողմից որպես գեյ երթ, գեյ շքերթ նույնիսկ, ու ասենք համապատասխան ռեակցիա ստացավ, համապատասխան ուրճացված ռեակցիա ստացավ, որովհետև այդ ամեն ինչը իմ կարծիքով հենց արված բաներ չէր, ու ասենք այդ ամեն ինչը պետք էր ինչ-որ բաների համար, ինչ-որ մի բաների հասնելու, ինչ-որ բաների չեղելու, և ասենք հասարակությունը տանելու կոնկրետ այդ ուղղությամբ, դա իմ անձնական կարծիքն է։ Ասենք այլ հարցա, որ ասենք այդ բազմազանություն հասկացությունը, եթե մարդիկ կարողանային լիովին դիտակցել ինչ է նշանակում բազմազանություն, ոչ մի լրատվամիջոց իրաց չէր կարող խաբել։ Ինչա բազմազանությունը։ Հետաքրքիր երևույթ է, ինչով, որ այսինքն ունես ընտրություն, թե տեսնելու, թե դրա մեջ ներգրաված լինելու, թե անտեսելու։ Այսինքն դու այդ բազմազանության անմիջապես անդամ կարող ես դառնալ, դա դու կողքից կարող ես, լինի դա մշակութային, լինի դա ազգային, լինի այն ցանկացած բազմազանությունը, ինչը կապված է մարդու հետ։ Այստեղ հարցը ինչ է, միակ այսինքն մշակութային բազմազանություն ավելի շուտ, հա, ինքը ընդհանուր կարելի է նայել որպես մշակույթի մաս բազմազանությունը, քանի որ շատ բաներ մեր կյանքում հենց կապված է մշակույթի հետ, այսինքն երբ որ միատար է, սենց միապաղաղ է, մի բան ասեմ, եթե տանը ամեն ինչ սպիտակ է, սպիտակ պատերը, ոչ մի այլ գույն չկա, այլ երանգ, տրամադրություն փոխող, բավական ցանցալի կարող է լինել, իսկ բազմազանությունն է, որ տարբեր գույնի, տարբեր ցեվի կարող լինի։ Նույն տեսեք, աշխարհում կան տարբեր ազգեր, բազմազան են, ամեն մեկ ունի իր սովորույթները, իր մշակույթը, իր լեզուն, դա որը շատ հետաքրքիր է։ Ես երբ որ ճանապարհում եմ տարբեր երկրներ, դե ուտեստներն եմ միշտ առաջինը ուտեստներն եմ փորձում համտեսել, որոնք շատ տարբեր են, իհարկե նաև մեր հայկականն եմ շատ-շատ սիրում, նրանց լեզուն էին շատ հետաքրքրում, ու ամեն ազգ նաև ունի իր բարբարները, տեսեք նաև Հայաստանում մենք ինչքան բազմազան բարբարներ ունենք, որ էլի երբ որ տարբեր մարզեր եմ գնում, շատ ոգևորվում եմ այդ բարբարները լսելուց, նույնիսկ ամեն մարզ ունի իր փոքր ավանդույթները, թե էլի ուտելիքի հետ կապված, մի քիչ ուտելիքը շատ եմ սիրում եւ շատ եմ շեշտում, բազմազանությունը ինքը իրենով շատ լավ բան է, դա ամեն ինչը ունենալը։ Տարբեր միջոցառումների ինքս մասնակցել եմ, օրինակ այլ երկրներում, երբ որ կազմակերպում են մշակութային բազմազանություններ, տարբեր ազգեր են ներկա լինում, ամենա ուրախ ու հետաքրքիր անցնող միջոցառումներն են, երբ որ ամեն մեկը ներկայացնում է իր բնությունը։ Դա նաև ասենք ներառում է այն մեջ, ասենք ինչ-որ փախստականների, որոնք որ ասենք այլ մշակույթից են եկել, կարա լինի ասենք այդ կոնտեքստում բանը սահմանափակ հնարավորություններով ապրող մարդիկ, այսինքն այդ օրվա այդ միջոցառմանը կարող էին լինել նաև սահմանափակ հնարավորություն ունեցող մարդիկ, միջոցառման իրականում երկու հոգի, որ ես եմ հասցրել տեսնել, իրանք հաշմանդամություն ունեցող էին, ուղղակի այդ օրը նենց վիճակ ստացվեց, որ շատ բան ինքս չկարողացա տեսնել, ովքեր էին եկել, հրավիրված էին նաև ազգային փոքրամասնություններ, ու հրավիրվածներից ոմանք համաձայնել էին, որ կային, ուղղակի այնտեղ նենց բան կատարվեց, որ շատ շատերը ուղղակի չմիացան, եկան, տեսան ինչա կատարվում, հեռացան, զանգում էին, ասում էին ուր եք, ովքեր են, ինչ է կատարում, ես ասում էի, ինձ ճիշտ կլինի երևի գնաք։ Ես անձամբ չկայի, որովհետև ես վախեցա տհաճ միջադեպերից, որովհետև ասենք ու ճիշտ էր այդ իմ զգուշավորությունը, որովհետև ասենք կանանց կենտրոնի աղջիկների վրա թքել էի, որովհետև ասենք այդ մարդիկ ընդհանրապես իրանց սեքսուալ օրիենտացիայով
ընկալելի եւ ընդունելի մարդիկ են հասարակության կողմից, ընտանիքի աղջիկներ են, ոնց որ սիրում են ասել, տան աղջիկներ, որոնք որ պայքարում են կարանց իրավունքների համար, որոնք որ պաշտպանում են, ասեք, ծեծված կնոջը, ու իրանք դուրս են եկել ցույցի ու իրանք վրա թքել են։ Ես երբ որ տեսա այդ աղջիկների դեմքերը, ես ուղղակի զզվեցի։ Զզվեցի, ասենք, այդ մարդկանցից, որոնք իրաց թույլ են տվել այդպիսի բան անել։ Ու զզվեցի նաև այս իրավիճակից, որ ստեղծվել է, որ այդ ամեն ինչը հնարավոր է եղել, որովհետև սա մի օրում ստեղծված չի, չէ՞, ասենք, մի օրում պայթեց, բայց սա օրեցոր հավաքած այսպիսի ապելություն է, որ արդեն բանակթել։ Թե ինչպես ժողովրդին կարացան կառավարեն ու իրանց տված կեղծ մեսիջը, կեղծ այդ հաղորդագրությունը, նենց անեն, որ ազդի ժողովրդի վրա, իրանք դուրս կան մի խմբի դեմ, որոնք ուղղակի միջոցառում էին անում, որ ընդհանրապես կապ չուներ գեյշի կերտի հետ, ու տենց ժարգոնը բացած սարկեցին մեր կողքին։ Իրականում ես ասել եմ ու էլի կասեմ, մենք ոչ մի խնդիր չունենք, եթե իրոք գեյշկերտները ուղղակի դա ասեն գեյշկերտ։ Իրականում դա գեյշկերտ չէր։ Ես հասկանում եմ, որ Եվրոպայում, այլ երկրներում գեյշկերտներ լինում են, շատերը դա տեսել են ու կուզեին մոտիկից տենային, ու սենց ոնց որ փապակով սպասում էին, որ Հայաստանում էլ կլինի, ու իրենց երազանքները չիրականացա, որովհետև դա գեյշկերտ չէր։ Ու իրականում մեր կազմակերպությունը նպատակել չի ունեցել ոչ նախկինում, ոչ հիմա, ոչ էլ մոտակա պլաններ ունի նման գեյշկերտներ անելու։ Գեյ պիտի լինի փողոց դուրս եկող, որ գեյշկերտ։ Հա, հենց հարցը էտա, որ նախ խումբը բավական փակ են, այդ սեռական և կենտրային պրոգրամացիները փակ են, իրենք իրենց կյանքով փակված, միգուցե շատ քիչ մարդիկ կան, որ բացահայտ կյանքով են ապրում։ Դե որովհետև արդենք մարդիկ իրանց ընտանիքներում բացահայտված չեն, ոնց կարան այդ մարդիկ դուրս գան փողոց ու մասնակցեն, ասեն, գեյշկերտի։ Մենք աշխատում ենք սեռական պրոգրամացիաների հետ, մենք տարբեր հարցերով, իրավական, թե առողջության հարցերով այդ խմբի հետ աշխատել ենք, տարբեր միջոցառումներ ենք ունեցել, իրավական խորհրդատվություն ենք տրամադրում նաև սեռական պրոգրամացիաների, կենտրային պրոգրամացիաների, տրամադրում ենք, եկել են մեր գրասենյակ, մեր տարբեր ֆիլմի դիտումների են մասնակցել, 10 ընթացներ են մասնակցել, սեռավարակների կանխարգելման մասին օրինակ 10 ընթացներ են եկել, մասնակցել են, լսել են, մենք անվճար պահպանակ ենք տրամադրում բոլորին, այդ թվում եւ նաեւ հետերոսեքսուալներն են օգտվում։ Ուղղակի այդ մանիպուլյացիան, հա, ինչ որ մեկին պետք էր, վերցրեցին, Տաքարյուն երիտասարդների ուղեղը լցրեցին, նրանք էլ հավատացին, դուրս եկան իբր ազգի փրկության, բայց ազգին ոչ ոք էլ չէր տանում դեպի անդունդ, ու նաև մեզ համար, մեր կազմակերպության համար շատ կարևոր է յուրաքանչյուրիս բարելավումը, յուրաքանչյուրիս իրավունքների պաշտպանությունը, ոչ միայն փոքրամասնությունների կամ խոցելի խմբերի, որ բոլորս ապրենք հավասար պայմաններում, բոլորս լինենք ազատ մեր սահմաններում, եւ կարևոր մեր պարտականությունը գիտակցելով, որ երբեք չխանգարենք մյուսի ազատությանը։ Հա, ամեն մարդ թող ապրի ոնց որ ուզում է, ոնց որ իրան հարմար է, առանց մեկ ուրիշին խանգարելու կամ աչքի փուշը դառնալու։ Այսինքն իրավունքների հարցում հենց այդ է, որ բոլոր իրավունքները պիտի պաշտպանված լինեն։ Դե իրավունքները պաշտպանված պիտի լինեն ոչ թե իմ ու քո կողմից, այլ ասենք կոնկրետ այն մարմինների կողմից, ովքեր որ պարտավոր են այդ ամեն ինչը անեն, ասենք այս վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ այդ մարմինները ընդհանրապես ունակ չեն ոչ մի բան անելու, այսինքն մեկ այլ բանա, որ դու ունես քո պետությունը ստորագրել հակախտրականային հրճակագրերը, իսկ մի այլ բանա, որ ասենք դու վախենում ես փողոց դուրս գալ, որովհետև քեզ կարող է մի հատ խելագար վերցնի ու շշով գլխիդ խփի։ Այս սուր փողը Արարատի փեշերին Ալեքսանդր Թամանյանը ամբողջ քաղաքը պատրաստել է, որ մենք բոլորս Արարատ լեռը նայենք, Սուրբ լեռը, ու մենք այս հողի վրա մի հատ միասեր չպիտի լինի, ով էլ լինի, պետք է շներին կերակրենք, այդպես գնացեք ձեր Եվրոսայուզներին էլ ասեք ամենի։ Պատրաստվեք գնում, բարով գնացեք, վատանի արյունեք, միանո։ Բողոքեցին
կարծիքով նորմալ անցավ, ամեն ինչ օրենքի սահմաններում եւ Ես դուրս եմ եկել, թե ես, թե իմ ընկերները բոլորին կոչ եմ արել, որ հավաքվեմ, որ դեմ դուրս գանք կեղտին, պղծությանը, գեյերին, լեզբիանկաներին և նմանատիպ տականքներին։ Մարդիկ, իրանց տգիտությունը, իրանց նեղմտությունը, իրանց չարությունը, իրանց ագրեսիան, ուրեմն արդարացնում են հարնասիրությամբ, ազգայինից խոսելով, ինչ-որ պարուս սևակ եւ այլն։ Ոչ ոք դրանց այդ իրավունքը չի տվել։ Հայաստանը պետք է բազմազանության վրա կառուցվի եւ ոչ թե նեղմտության։ Եվ այս շքերթը դրա մասին է։ Շատերը այս երկող խմբից տեղյակ չեն ընդհանրապես ինչ ասել են նույնասրական եւ ընդհանրապես դա ինչ մարդկու մարդկային տեսակի մասն է խոսքը։ Ու իրանք չեն ինչի բազմազանության երթը խառնում են կոնկրետ այդ նյունասրականների խնդրի հետ։ Այլասերում ինձ համար դա մանկապիղսն է, ում Հայաստանում բավականին նորմալ ձևով 1 տարի ու կես ժամանակ են տալիս դաբանտում, այլասերում դա մանկակիցն է, որին այս նույն հասարակությունը հանդուրժում է։ Ինչքան էլ ես, դու մեկ այլը պայքարենք այդ ամեն ինչի համար, մենք չենք կարա փոխենք հասարակության գիտակցությունը այդպես արագ, մեզ պետքա որ օրենքը գործի։ Միչև օրենքը չգործի, միչև օրենքը չպաշտպանի, միչև օրենքը ասենք չգիտեմ, քեզ չտա այդ հնարավորությունը, որ դու կարողանաս լինես ինչպիսին դու ես ու ասենք այդ վիճակով դու կարողանաս ինքնադրսևորվես, ինքնաարտահայտվես, որ ոչ մեկը քեզ քարով չխփի, ոչ մեկը քո փաբը չվարի, ոչ մեկը քո վրա չթքի, ասենք միչև այդ պահը դու անպաշտպան ես մեկը։ Ինչ ուզում ես արա, ինչքան ուզում ես տրեյնինգներ արա, ինչ ուզում ես արա, եթե չունես դու ապավեն պետությունից, պետական պաշտպանություն, ուրեմն դու թույլ ես։ Բնականաբար, ստեղ մենք ունենք օրենքներ, որոնք ինչ-որտեղ թույլ են, որոշ բաներ բացակայում են, կամ որոշ բաներ շատ հեշտ է մանիպուլացիաներ են անում, օրինակ այդ կոնկրետ մեր օրենսդրության մեջ այդ հակախտրականային օրենքը, որ մեզ մոտ մեր սահմանադրության մեջ է այդ հակախտրականային օրենքը, որտեղ նույնիսկ ասենք LGBT բառը նշված չի, որտեղ նույնիսկ ասենք ինչ որ մի ձևի հիշատակված չի, որ կոնկրետ այդ մարդկանց մասին էլ է խոսքը, եւ այլ սոցիալական խմբեր, այլ սոցիալական խմբեր։ Եթե նայենք, նայենք նույն կանանց հիմնահարցերը, այնտեղ օրենքներ ունենք, երբ որ կինը բռնությանը ենթարկվում կամ սեռական ոտնցուկություններ, թե կնոջ, թե երեխայի նկատմամբ, օրենքներ ունենք, որոնք լիարժեք չեն։ Լիարժեք չեն ու իրանք լիարժեկության ու որոշ փոփոխությունների կարիք ունեն։ Դա դրան պիտի հետևի պետությունը, դա պիտի անի, հակախտրական օրենք պիտի ունենա պետությունը, որը բացակայում է, ու որոշ բարեփոխումներ պիտի լինեն, իսկ բացի դրանից հարցը միայն այդ չէ, որ օրենքով ճնշել, ու կարևորն է, որ բոլորս գիտակցենք, որ մենք ունենք իրավունքներ, մեր դիմացին ունի իրավունքներ, որ արդեն այդ օրենքի կարիքը որպես անձ առանձնապես չունենանք, այլ այդքան երբ որ գիտակցենք, ավելի համերաշխության տանենք մարդկային հարաբերությունները, այդ օրենքները կարծես թե ուղղակի թղթի վրա գրված կմնան, ոչ մեկի արդեն պետք չլինի պատժել։ Բայց դե օրենքից պիտի սկսվի, ասենք դու պիտի օրենք ունենաս, որպեսզի այդ օրենքի շուրջը արդեն տոլերանտություն, կանխարգելիչ օրենքներ են պետ, որոնք էլի կամ բացակայում են կամ թույլ են, որ ոչ թե հասնի նրան, որ անձին պատժես, այլ կանխարգելես ցանկացած բռնության երևույթ, անաշտարության երևույթ, ասենք բանից խոսքից սկսած էլ, եթե քեզ վիրավորում են ինչ որ խտրական բաներ հիմք ընդունելով, դու կարողանաս այդ մարդուն պատժել հենց այդ պահին, ոչ թե երբ որ արդեն ինքը գա քեզ խփի։ Կախարգել էլ, որ ինքը չհասնի արջև, տեսեք հիմա սենց է սպառնալիքների մասով, շատ թույլ է, պետք չի ես որնա սպառնալիք, որ դեպքում իմ կարծիքով արդեն այն տպավորությունը գալիս, որ երբ որ դանակը սրտի տնեն, ոչ ոք չի խառնվի օրենքով դրա մեջ, մինչև որ այդ դանակը սիրտը մտցնեն նոր սպանության համար, մի գուցե ընդ, որը մի գուցե խառնի։ Ոնց որ ամեն ինչ, մինչև դանակը ոսկորին չի հասնում, ոչ մեկ տեղից չի շարժվում։
Ես էլ առաջ մտածում էի, լավ, այդքան տարբեր, նայում եմ սոցիալական կայքերում, հետևում եմ, մեկը մյուսին կարող է հայոյի, վիրավորի, սրան լսնենք վարեն, սրան սպանենք, սրան կտրատենք, ինչ խայտառակ բաներ էին շրջանում, սատո մազոխիստական մեսիջներ եմ կարդում, մարդիկ իրար ուղարկում են, սենց ավելի պասիվ հետևողի դերում էի, ասում էի, լավ, էսի բանա, դե շատերը կան, չէ, որ համակարգչ հետևի, իրանք առյուզներ են, իրանք բոլորին վարում կտրատում են, այս արդյունքում հասավ եմ, որ մեկին փողոցում կծեծեն, մյուսին կպայթացնեն, մեկը ասում եմ, մյուսը անում է, այդ դրան հասավ, ու հասում եմ այդ սոցիալական ցանցերի սպառնալիքները մեր օրենքով այդքան մեծ դեր չունեին, որ կասեցվեր կամ կանխարգել վեր, պարզ երևացող դեպքեր կան նաև կանանց բռնության հետ կապված, որ բերեմ դրանց այդ բռնության երևույթին։ Բաների այդ մանկապղծության հետ կապված նաև, որ ինչ անշակ, որ մանկապիղծը 2 տարի դատապարտվում է 2 տարվա։ Մանկապիղծը 2 տարի է դատապարտվում նաև այդ քաղաքում, որտեղ ինքը ապրում է, իրան պաշտպանում են զուտ են բանի համար, որ ժամանակին ինքը փող ածախսել, բոլորի կարելացել բերանը փողով փակելա։ Այն ցավալի բաներ է կատարվում, ոնց կարող է այն ծնողը ում երեխան բռնաբարվել է, պաշտպանի այդ մարդուն։ Դա գիտակցության հարց է։ Ես ուղղակի շոկի մեջ եմ ընկնում, չգիտեմ։ Սեռական փոքրամասնությունների հարցով, երբ որ ինչ-որ մեկը ինքնասպան լինում, ասում են լավ է եղել, ու չեն գիտակցում, որ ինքնասպան եղող անձը կարող է լինի իրենց հարազատը, եղբայրը, զավակը, որովհետև ես մի դեպք ա, որ սարել է իմ մեջ, ու դրանից հետո կարծես ուշքի չեմ կարել, չնայած այդպես դեպքեր շատ ա լինում, երբ որ հայկանով մի երիտասարդ, բավական երիտասարդ տարիքում ինքնասպան ա եղել, ու ոչ ոք չգիտի ինչի համար, թե ծնողները գինեն, բայց թաքցնում են, ես ոնց որ իմացել եմ նրա մոտիկ ընկերներից այդ պատմությունը, այսինքն նույն իրա հարազատները ծնողները շատ վատ կարող են արտահայտել գերի մասին, չիմանալով, որ հենց իրենց հարազատ տղեն, որը շատ խելոք, շատ բարի ու խելացի տղա է եղել, ինքնասպան է եղել հենց այդ պատճառով։ Խնդիրն էլ այնա, որ երբ որ ասում ես գեյ, բոլորը պրոյեկտում են իրանց վրա, սկսում են պատկերացնել, միանգամից սեքսն են պատկերացնում, բայց նույն ձևով, երբ որ հետերոսեքսուալ ես խոսում, ոչ ոք չի պատկերացնում սեքսը, մարդուն մարդ են նայում, եթե ում ինչ են գեյ ասելուց սեքսը պատկերացնում։ Դե դա գիտակցության հարց է, դա ասենք կոնկրետ ես չեմ կարծում, որ այս պահին Փինք Արմենյան կարա այդ հարցը լուծի, ոչ էլ ես կարամ լուծեմ։ Մեզ համար կարևորն էնա, որ մենք օրենքը պահանջենք, որ օրենքը գործի։ Չէ, գիտեք, օրինակ մարդկանց հետ խոսելուց էլ կարելի է ընդհանուր մի հատ եզրակացության կար հասկանալ, նույնը հաշմանդամություն ունեցողների մասին, երբ որ խոսում ես, մարդիկ սկսում են իրանց վրա միանգամից պրոյեկտել, ինչ-որ մեկի հաշմանդամությունը խնդիրը ու միանգամից սկսում են վախենալ։ Ես ունեմ ընկերներ, ովքեր հաշմանդամություն ունեն, ես ինձ չեմ նկատում նրանց հաշմանդամությունը, որովհետև ես նրանց նայում եմ որպես մարդ, իրենց մարդկային արժեքներով, իրանց ընկեր լինելը, իրենց գիտելիքներն ու կարողությունները ու որակներին ես նայում ու գործերին։ Հոգին եմ նայում, որակն եմ նայում, մարդուս սենց այդ փողաբերական սենց սիրտն եմ նայում, էլի, որ մարդը սիրտ ունենա, հոգի ունենա ու մարդ լինի։ Գյուղ չկա, որ շունչը լինի, վատ մարդիկ մեծամասնության մեջ կան, փոքրամասնության մեջ կան, իսկ մարդը վատ չի ծնվում, մարդը վատն է դառնում իր վախերի պատճառով, կոմպլեքսների, կարծրատիպերի, վախերի պատճառով, նախապաշարմունքների, այդ ամեն ինչն է, որ պիտի մարդկանց միջից դուրս գա, ով որ իրենք ավելի թեթև կյանքով ապրեն, որովհետև այդ վախերը, այդ ագրեսիաները խեղդում է առաջինը հենց մարդուն, եթե ես վախեր ունեմ, առաջինը ես իմ վրա է ազդում, թե առողջականի վրա, թե հոգեկանի վրա ազդում է, հետո նոր այդ վախերի պատճառով տվյալ անձը սկսում է վնասել նաև ուրիշներին։ Շատ-շատ շնորհակալ եմ, Մամիկոն ջան, ես կուզեի եզրափակել այս կոնկրետ այս հաղորդումը, ուզում եմ մաղթել Փինքին հաջողություններ, շատ-շատ մեծ հաջողություններ, որովհետև Փինքի արած գործը այն գործն է, որ ոնց ասեմ, ամեն մեկը չի անի, էլի, այսինքն դա այն ոլորտն է, որ ամեն մեկը չի կվախենա մտնի այդտեղ կամ չգիտեմ, էլի, հաշվի առնելով նաև, ասենք, ինչ հասարակության մեջ ենք ապրում, այդ խնդիրները, որոնցով որ դուք զբաղվում եք, բավականին մեծ համարձակություն է պահանջում։
Ես ուզում եմ ասեմ, որ դուք ապրեք, ես հպարտ եմ, որ ես ձեզ հետ եմ, որ ես ձեր ընկերն եմ, որ դուք իմ բարեկամն եք, ու ես գիտեմ, որ ինձ հետ ինչ-որ մի բան լինի, ես անպայման կզանգեմ Pink. Շատ շնորհակալ եմ, ես էլ հուսով եմ, որ շատերը մեզ կզանգեն, մեզանից խորհուրդ կհարցնեն, ովքեր որ ինչ-որ կասկածներ ունեն կամ ինչ-որ բան իրենց դուրս չի գալիս, բավական ազատ ու բացահայտ մեր հետ կխոսեն, մեր հետ կիսվեն իրենց վախերը, որովհետև մենք ուզում ենք, որ մենք խաղաղություն ենք ուզում, ուրիշ ոչ, ուզում ենք ամեն ինչ լավ լինի, մենք հա չենք ուզում ոչ մեկին դատենք, նստացնենք, ձերբակալենք կամ վատություն անենք, մենք ուզում ենք, որ բոլորը համերաշխ ապրեն, ամեն մարդ իր կյանքով, իր սահմաններում, իր շրջապատում, առանց ուրիշի վնասելու, ազատ ու երջանիկ լինի, առանց ուրիշի վնասելու։ Իդեպ կարակ նաև Pink Armenian ներառված է պալիատիվ խնամքի Քարոզ Արշավի ծրագրի մեջ, ունի թեժգից, թեժգծի հեռախոսահամարը կդնենք ծիտրերի մեջ, կարող եք զանգել, եթե ունեք ցավով ապրող մարդիկ, բարեկամներ, ընկերներ, կարող եք զանգել եւ այստեղ ձեզ կոնսուլտացիա կտան եւ կկապենեն մարդկանց հետ, որոնք կարող են ձեզ օգնել։ Շատ շնորհակալ եմ Մամիկոն։ Ես էլ շատ շնորհակալ։ Շնորհակալություն։ Ձեզ էլ ցտեսություն, միջև նոր հանդիպում։